Աջեմյանական բեմը կլուսավորվի արևի ճառագայթների շնորհիվ Գյումրիի դրամատիկական թատրոնի տանիքին տեղադրված 25.44 կիլովատ ընդհանուր հզորությամբ ֆոտովոլտային վահանակներն անվճար էլեկտրաէներգիա կարտադրեն, խնայելով տարեկան 2 միլիոն դրամ։ Ինչ է նշանակում տարեկան 2 միլիոն դրամ։ Ամեն բան հարաբերական է, եւ որպեսզի մենք մի քիչ ավելի առարկայական պատկերացնելու լինենք, պիտի հասկանանք, որ 2 միլիոն դրամ տարեկան 1 կամ 2 նոր ներկայացում է։ 2 միլիոն դրամ ça նշանակում է, որ Գյումրի քաղաքում մենք կկարողանանք տարեկան 1 կամ 2 անգամ ավելի հասանելի լինել ժողովրդի մշակույթով։ Գյումրու դրամատիկական թատրոնը, եթե 10 տարի առաջ հնարավորություն ունենալ այս ծրագիրը իրականացնել իր բարեկամների եւ գործընկերների շնորհիվ, այսօր այն խնդիրը, որը կա թատրոնի տեխնիկական վերազինման, գրեթե մենք 60-70%-ով լուծացկել ունենք։ Ավտոնոմ էներգարտադրություն Հայաստանում մոտ 300 արևային օր կա։ Այսպիսով արդյունավետությունն ապահովված է։ Արփի Սոլար ընկերության տնօրենն ասում է, հաշվարկներում չեն սխալվել։ Ժամանակը ցույց տվեց, որ արևային շարժմանը միանալ է հեռանկարային էր։ 160 կիլովատ արևային էներգիա է արդեն ասադրել այսօր այդ համակարգը տվյալ բաժինը։ Իսկ ո՞ն են ամբարիչները, ակումուլյատորները։ Սա կոչվում է on-grid համակարգ, այսինքն ցանցի հետ միացման համակարգ։ Միանգամից գնացած։ Միանգամից ցանցի հետ ավտոմատացված է աշխատում, այսինքն տեղադրվել է նաև դարձափոխիչային հաշվից, որ նույնիսկ այն օրերին երբ այսինքն սարքում է փոփոխական, հաստատում է փոփոխական ոսանք եւ համակցվում է գործող համակարգի հետ։ Արևային էներգարտադրությունը ներդրվելու է Գյումրիի սոցիալ-գրթական և մշակութային 6 հաստատություններում։ Նազել Էլբակյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։